Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները կառուցողական տրանսֆորմացիայի փուլում են՝ Փաշինյան։ Պուտինի հետ պայմանավորվել ենք հանդիպում անցկացնել հունիսի երկրորդ կեսին՝ Փաշինյան։ Տեղի է ունեցել Հայաստանի և Ղազախստանի արտգործնախարարների առանձնազրույցը։ Բաքուն պատրաստ է աջակցել տարածաշրջանում խաղաղությանն ուղղված նախաձեռնություններին՝ Բայրամովը Արաղչիին։ Ուրանի հարստացման ծրագիրը սահմանափակելու պահանջները չեն կատարվի՝ Էսլամի։ Եթե Իրանի հետ համաձայնագիրը ձախողվի, մարտերը կդառնան աննախադեպ լայնածավալ՝ Թրամփ։ Վաշինգտոնն արդեն խախտել է Իրանի 10 կետանոց առաջարկի երեք հիմնական դրույթները՝ Ղալիբաֆ։ Թրամփը Էրդողանի, Մակրոնի, Ռյուտենի հետ քննարկել է Մերձավոր Արևելքում զարգացումները։ Արաղչին դատապարտել է Իսրայելի հարվածները Լիբանանին։ Ողջունում ենք հրադադարը, սակայն վճռական ենք վերացնելու լիբանանյան Հզբոլլահ շարժումը՝ Նեթանյահու։